Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրի հերթական թողարկումն է բարևցիզի։ Գահացած է Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության հերթական 31-րդ նիստը։ Հրավեր Կիլիգյո անկախության 104-րդ տարեդարձին արդիվ։ Արման Թաթյան միջազգային ճարտարապետներով ներկայացած է Փակվին հանցավոր առարկներուն ապացույցները։ Քրեզմանատուներով ոչնչացումն Արցախին մեջ՝ Լե Ֆիգարո։ Արցախին վտանգված մշակութային ժառանգություն Մանկասար։ Նյութելի մեջ ցածրված են Հնդկաստանի մեջ գործունեություն ծավալած այն նկարիչին քորցերը։ Լևոն Չուտֆալակյանը արված է Մշամարտին համաշխարհային ֆեդերացիային Փարքին սլահին մեջ։ 22 հուլիս տեղի ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի հերթական նիստը։ Բացումի խոսքով հանդես է եկած Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարգոսյան։ Այն մասնավորապես խոսած է բնիկ ժողովուրդների իրավունքներու մասին, շեշտելով, որ Արևմտյան Հայաստանը գոյություն ունի և պատրաստ է պաշտպանելու բնիկներուն իրավունքները։ Նախագահը խոսած է նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակության հայերու դեմ իրականացված ցեղասպանության թանգարանի ինստիտուտին այցելության մասին։ Հայտնած է, որ հանդիպած են թանգարանի տնօրենին և ունին բազմաթիվ ծրագիրներ կապված Արցախին հետ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը քաղաքացիներուն կհրավիրի մասնակցելու Գիլիգյո անկախության 104-րդ տարեդարձին հանդիսավոր առողջությանը, որը տեղ կունենա 04 օգոստոսին գիրակի ժամը 11:00-ին։ Հասկայորի միջոցառումը հնարավորություն կուտա վերստին հիշել և մեծարել մեր հերոս նախնիներու սխրանքները, որոնք պայքարած է մեր հայրենիքին ազատության և անկախության համար։ Միջոցառումի ընթացքը կնախադեսին պատմական ակնարկեն Կիլիգիո հերոսական անցյալին մասին, արվեստագետներու ելույթներ նվիրված Կիլիգիո հարուստ մշակութային ժառանգության, ինչպես նաև զրույցների և հիշատակային առողջություններ մեր ազգային արժեքներու և ավանդույթներու մասին։ Կառավարությունը կընդգծեն, որ այս միջոցառումը կդառնա կարևոր հարթակ նոր սերունդներու փոխանցելու մեր հպարտության և թիմացկունության օրինակները։ Մարդու իրավունքներու նախկին պաշտպան Արման Թաթյան միջազգային լրագրողներին ներկայացած է Արցախին ու Արևելյան Հայաստանի սահմանային բնակավայրերու մեջ Փակվի հանցավոր առարկներու ապացույցները, հայերու նկատմամբ ռասիզմի և ճշնամանքին հեկական ինքնության ոչնչացման պետական քաղաքականությունը։ Արման Թաթյան ընդգծած է, որ Փակվի զինված ծառայողները կոպտորեն խախտեն սահմանային բնակիչների իրավունքները, որու հետևանքով սահմանային քաղաքներու և գյուղերու բնակիչները զրկված են բնականոն ու անվտանգ կյանքի։ Եվ ասամոնը տեղի ունենա Փակվին իշխանության ուղիղ հովանավորությամբ, շեշտած է, քանի դեռ չկա պատժելիություն Փակուն շարունակելու իր այս քաղաքականությունը, աթորով շարունակաբար խաթրելով Արևելյան Հայաստանի մեջ անվտանգությունը և մարդուն իրավունքները։ Միջնադարյան արվեստին պատմապան և Կովկասի մասնագետ Պատրիկ Թունապետյանին կարծիքով Փակվին քաղաքականությունն Օսմանանգասության 19-րդ դարին քաղաքականության շարունակությունն է նոր միջոցներով, որը նպատակ ուներ դատաշրջանի չնչիլ ամբողջ հայության ներկայությունը։ Ասրո մասնիկը գրել ֆրանսիական Լե Ֆիգարո թերթը, քայլ առ քայլ կոչչացնեին բնակչությունը հայոց դեմ իրականացված ցեղասպանության ատեն, կոչչացնեին անոշ առանգությունը կամ այլ ժառանգությունը կվերապաշխեին ուրիշներուն։ Նպատակն այն է, որ բնակչության վտարում են յետգանխեին անոնց վերադարձը և ցույց տան, որ հայերը օտարին դատաշրջանի մեջ և իրավունք չունեն ասողերու նկատմամբ, նշված է հոդվածին մեջ։ Աստեսանգուներ քերեզմանոցներն են թիրախավորված, այս վարերը հայերու ինքնության մեջ կարևոր տեղ կսպաղեցնեն և մեծապես կապված են նախիններուն հետ իրենց հայտնի խաչքարերով, դաբանակարերով, որոնց մի ամենահաները կամրագրվին 19-րդ դարի ենթարկված են բազմաթիվ վանդալիստական գործողություններու, Փակվին ռազմական գործողություններուն ընթացքը։ Հոդվածին ավելի մանրամասն կրնակ ծանոթանալ Վրեստան Միաթիվի ինգայքը։ Մանկասար լեռան քաղաքացի միջև 1980-ական թվականներու սկզբները կիսավերթրությամբ կպահպանվեր եկեղեցիմը, որը շնորհիվ պատկառելի հնության և հորինվածքային առանձնահատկություններու արժանացած է պատմապան ճարտարապետներուն ուշադրությանը։ Խորհրդային տարիներու Վանկասարին եկեղեցին նվիրված հոդվածը հրապարակած է Յան Բոլսկին, ընդարձակ նյութին առնդել առաջին անգամ հրադարակված է նաև եկեղեցին հատակագիծն ու լուսանգարները։ Նշելով հայերեն արձանագրություններու հայատար բազմաթիվ նշանակիրներու քոյության մասին, Յան Բոլսկին, սակայն տուրք տալով Փակվին գիտնականներու նկարտումներուն, միանգամայն անհիմն ընկերբով եկեղեցին աղվանական է համարած։ 1986 թվական Սամվել Կարապետյանի և ճարտարապետ Աղազարյանի տեղը կատարած ուսումնասիրություններու ընթացք խաղաղված եկեղեցին Արևմտյան մուտքին հյուսիսային կողմը հայտնաբերված է երկու արձանագրություն։ Բայց այս երկու վիմագրերը եկեղեցին պահպանված որմերու վրա կնկատվի նաև շարք մեր նշանակիրներ, ատոնք հիմնականը երկու տիպի են՝ հայերեն տառաձևերով և պատկերներով։
Բանկասարի եկեղեցին դուժածեր Արցախյան առաջին պատերազմին ատենակայինը զդակրում են յետ քննարավոր եղավ ուսումնասիրել եւ մասսան վերագանքնել տարածքային պատմամշակութային հուշարձանները։ 2011-ին աշնանը Արցախից բաշխության վարչությունը մաքրման, ամրագայման եւ բարեկարգման աշխատանքները իրականացած է հոս։ Մասնակի ամրագայման աշխատանքները ավարտված են 2012-ի հունվարին եւ եկեղեցին Խմբեթի տեղադրված է Խաչ։ Վերաշարված է արևմտյան ճակատին քանդված մասը 2020 թվական 20 նոյեմբերին անցած է փակվին հսկողության տակ։ Նյու Դելհիի մեջ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության կոմիտեի 46-րդ նիստին շրջանակները կազմակերպված է արդյունաբերական ֆրենչի Պանջատար և Զայթին Արմենիա խորագիրով հարակից միջոցառումը։ Ցուցադրված են Հնդկաստանի մեջգործունեություն ծավալած հայազգի անվանի նկարիչ Սարգիս Խաչատուրյանի Արևելյան Հայաստանի ազգային պատկերասրահին մեջ գտնվող 1930-ականներուն գդավներու կգնորինակները։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեջ մեր եկեղեցուհի Արամ Հակոբյանը ընդգծած է, որ մշակութային ժառանգությունը կհանդիսանա որպես ժողովուրդների միավորող գամուրջ, անկախ աշխարհակրական հեռավորությունից լեզվական կամ գրոնական առանձնահատկություններեն։ Մեր եկին տաղավարը, որը վրա ցածրված են հեղինակին գդավներու կգնորինակներ կգործի մինչև նստաշրջանային աշխատանքներուն ավարտը։ Հայկական մշակույթի լենգետ Լևոն Չուլֆալակյանը ընդգրկած է մշակույթի համաշխարհային ֆեդերացիայի Փարքի սրահը, այսօր մասին տեղեկանակ Արսեն Չուլֆալակյանի թիմատեսին էջեն։ Փարքի սրահը ներառված է մշակույթի մեջ ունեցած բացառիկ նվաճումներով եւ մեծ ավանդի շնորհիվ եւ որպես մարզիկ եւ որպես մարզիչ։ Իթենավարիչն Արևելյան Հայաստանը ապարքեվատումի պաշտոնական նարողությունը տեղեկանա 05 օգոստոս Փարիզին մեջ մշակույթին տանը։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարյավ։